փոքր Շվեյցարիա։ Ես նույնիսկ հազվագյուտ էի գնում Գյումրի, չէի ուզում կտրվեի Ստեփանակերտից եւ իմ Մարոնիայից։ Բոլոր դեպքերում ես շատ երջանիկ էի ապրելու, ստեղծագործելու, աշխատելու, ծննդաբերել եմ Արցախում։ Երազումս տեսնում էի, լացում էի, կարոտում էի, որ կարոտում էի իմ տանը, Արցախը դա մեր սիրտն էր, չէր կարելի այսպես ավարտել։ Տիկին Ջուլետա ծնվել է Գյումրիում, կրթություն ստացել Երևանում, իսկ կյանքի գրեթե 2 տասնամյակ անցկացրել եք Արցախում։ Ծնվել եմ Գյումրիում, ավարտել եմ 10-րդս, ընդունվել եմ Գեղարվեստաթատերական ինստիտուտ, 4 տարի սովորելուց հետո նշանակել էին Գյումրի թատրոն, բայց այդ տարիներին ինչ որ կարիք կար Ստեփանակերտի թատրոնում հրավիրել դերասաններ եւ ես մեծ ուրախությամբ ընդունեցի առանց իմանալու երբեք չեմ եղել, դե կարծում եմ այդ տարիներին շատ հայեր չգիտեին Արցախը որտեղա չէին գալիս չէին գնում, եղել են, բայց ոչ շատ, ու այդպես շատ ուզեցի, լսել էի, երբ որ առաջի անգամ եկա ամբողջ ճանապարհին տեսա եւ մի քիչ շրջեցի Ստեփանակերտով, ես ապշած էի մնացել, ես ասում էի փոքր Շվեյցարիա, շատ գեղեցիկ էր, ու ես այդ ցանկություն չունեցա որևէ թատրոն գնալ, թատրոնն էլ տեսա շատ կողտրիկ, հատկապես որ իմացա ժամանակին եկեղեցի է եղել թատրոնի տեղը, դա ընդհանրապես ինձ գերեց ինձ, այդպես մենք մնացինք։ Ձեր այս ուղին հատկապես ոգևորիչ էր այն սերնդի համար, որը հասցրել է վայելել ձեր խաղը բեմում, Արցախում բեմադրված բազմաթիվ ներկայացումներում։ Այո, Արցախի թատրոնում մոտավորապես խաղացել եմ 100 կերպար, շատ էի զբաղված, շատ, ամեն օր, եւ ես դրանից միայն հաճույք էի ստանում, երբ որ վերադառնում էի տուն, իհարկե արդեն ես այնտեղ ծնվեցին իմ 2 բալիկները, մի բալիկս մի տարեկան էր, որ մեկնեցի Արցախ, հետո ծնվեցին 2 բալիկներս եւ տանը արդեն մոռանում էի, որ թատրոնում եմ աշխատում, տան տնտեսու էի, երեխաների մայր էի, բայց դա շատ կարճ էր տևում, որտեվ շատ էի զբաղված եւ երեխաներիս այնպես էի դասյարակել, որ նրանք ամեն օրվա բոլոր ժամերը պիտի իմանային ինչով են զբաղված, ինչ են անում, որ հետո երեկոյան կամ կիրակի օրը ես ժողով էի անում տանը եւ նրանք պիտի ինձ պատմեին, թե շաբաթը ինչպես են անցկացրել, ուրիշ կերպ չէի կարող, որտեվ ես այնտեղ չունեի բարեկամներ, հարազատներ, թեպետ այդ տարիների արցախցիները ինձ համար ամենամոտ բարեկամներն էին, բայց իմ ընտանիքում չունեի այնպիսի բարեկամ, որ ինձ օգնեին։ Դրա համար ստիպված էի մի քիչ խիստ լինել երեխաներիս հետ, որից հետո արդյունքը ես այսօր ստանում եմ։ Եվ հետո շատ էի զբաղված, առավոտյան դաս էի տալիս թատերական ստուդիայում, հետո գնում էի փորձից հետո ժամ 2:30 ավարտվում էր 3-ին տանն էի, մի 2 ժամ մնում էի, զբաղվում էի երեխաներով, ճաշով, հետո ասում էի ինչը որտեղ ոնց պետք է արվի, դուք պետք է իրար հետ սենց, դիմացս ապրում էր Աննա Ալեքսեևնան, շատ հաճելի կին ուսուցչուհի եւ նրան վստահում էի մի քիչ, որ խնդրում եմ, եթե մի գնացեք, մի բանարեք, իրանք գիտեն ինչ պետք է անեն, բայց եթե աղմուկ լինի կամ ինչ որ լացիցային նոր կմոտենակ տանը, հա։ Եվ այդպես էի ապրում ու շատ հագեցված էր օրս, հետո գնում էի կամ ներկայացման թատրոնում, կամ գնում էինք ռայոն ներկայացման, գյուղերը բան, շատ լավ եմ անցկացրել, շատ սիրել եմ։ Ես Արցախը համարել եմ, դե այն ժամանակ մենք Ղարաբաղ էինք ասում, համարել եմ իմ երկրորդ հայրենիքը Գյումրիից հետո, որտեղ անչափ սիրել եմ, անչափ։ Ես նույնիսկ հազվագյուտ էի գնում Գյումրի, չէի ուզում կտրվեի Ստեփանակերտից եւ իմ Մարոնիայից։ Քանի որ ձեր 2 դուստրերը, ինչպես նշեցիք, Արցախում են ծնվել,
հպարտ եք դրա համար։ Ես հպարտ եմ, որ իհարկե երեխեքս այնտեղ ընկերուհիներ ունեն, որ մինչև այսօր նրանք օտար երկրում են ապրում, բայց մինչև այսօր կապ ունեն իրար հետ։ Իրենց արցախցի են համարում։ Չէ, արցախցի չեն համարում, բայց հպարտ են, որ Արցախում են ծնվել։ Դե չեն համարում, որտեղ մենք հետո դուրս եկանք շատ փոքր հասակից, նրանք մեծացան այստեղ եւ հետո մենք գնացինք օտար երկիր Լեհաստան, ավելի շուտ այնտեղ արդեն ինտեգրվեցին եւ լեզվով եւ ամեն ինչով եւ թողնիկներով, սպան այսպես իրանք համարում են իրենց հայ։ Եվ ձեր կյանքի ամենածաղկուն տարիները Արցախում եք ծաղկուն գեղեցիկ անցկացրել։ տարիները ես անց եմ կացել եւ հպարտ եմ։ Կարող ենք ասել, որ ձեր կյանքի ամենալավ շրջանն էր դա։ Իհարկե իմ ամենալավ ու սիրելի շրջան էր։ Ես չեմ ափսոսում, որ իմ երիտասարդ տարիները, ամենայն դեպս 17 տարի չափ ես անցկացրեցի Արցախում։ Իհարկե օտարացել էի արդեն մի տեսակ Հայաստանից, բայց հետո որ վերադարձա, ասեցի Չքան եմ հետ մնացել ես իմ ընկերներից Հայաստանում։ Բոլոր դեպքերում ես շատ երջանիկ էի այն ժամանակ հատկապես երջանիկ էի, որ ապրելու, ստեղծագործելու, աշխատելու ծննդաբերել եմ Արցախում։ Աշխատանքային կյանքը Արցախում սկսել եք ամուսնու հետ միասին, սակայն ձեր երկրորդ դստեր ծնվելուց հետո բաժանվել եք։ Ինչու մնացիք Արցախում անկախ այդ հանգամանքից, ինչը ձեզ պահեց այդ հողում։ Դե գիտեք ինչ, ես մի քանի անգամ պատմել եմ այդ մասին, բայց չեմ ուզում անդրադառնալ սկզբին, որովհետև ոչ ինձ համար է հաճելի, ոչ իմ առաջվա ամուսնուն հաճելի լսել նույն թեմաները, որտեղ մենք շատ հասկանալով իրարից հեռացել ենք եւ երկրորդը իմ այնպես ստացվեց, որ մենք իրար հետ խաղում էինք մի ներկայացման մեջ սիրո պատմություն այդպես իրարվեցինք, ամուսնացանք, դա շատ երկար տևեց իհարկե, մենք 89-ին համարյա 80 թվին իրարից բաժանվել էինք, 86 թվականին նոր ես երկրորդ անգամ ամուսնացա, իհարկե այդքան էլ չէի ուզում ամուսնանալ, բայց ստացվեց։ Այդ սիրո պատմությունը նույնպես Արցախում է սկսվել։ Եկեք այդ հիշողություններով։ Ոչ թե դա ինձ բայց, ոչ, մենք երկուսս էլ Հայաստանից ենք, այսինքն երեքս էլ Հայաստանից էինք։ Երկրորդ ամուսինս էլ էր Հայաստանից, այնպես չի որ արցախցի էր, դրա համար ես մնացի։ Ոչ, Արցախը ինձ պահեց։ Ինձ պահեց իր հանդիսատեսի սիրով, իր թատրոնի կոլեկտիվով, իմ խաղընկերներով։ Ես սիրում էի նրանց, անչափ էի սիրում եւ չէի պատկերացնում առանց իրենց որևէ ուրիշ թատրոնում աշխատել կամ որևէ ուրիշ հանդիսատեսի մոտ աշխատել եւ դա ինձ պահեց եւ մնացի Փառք Աստծո, ես ունեի Գյումրիում եւ տուն եւ բոլոր տեսակի հնարավորությունները, հրավերքները, Վանաձոր, որ հետո գնացինք, բայց սիրում էի Արցախը, սիրում էի ժողովրդին, սիրում էի իմ թատրոնը։ Ես համարել եմ Արցախը իմ երկրորդ հայրենիքը, դե հիմա արդեն այսպես չեմ ուզում նույնիսկ այդ թեմային անդրադառնալ, որտեղ դա իմ շատ ցավոտ դեպքերից մեկն է ամենաերևի։ Շատ սիրեցի մեր հանդիսատեսին, Ղարաբաղի հանդիսատեսին, շատ թատերասեր հանդիսատես է, շատ։ Այդպիսի բան չկար, մենք խաղում էինք, եթե պրեմիերա էր լինում, ամբողջ մի 10-12 օր անշլակ գնում էր այդ ներկայացումը եւ լեփլեցուն էին տալիչները եւ բրավոները եւ ընդունելությունը եւ մեզ սիրելու չափը սահմանը չկար, ես ինձ զգում էի թագուի թատրոնում։ Երբ որ արդեն շատ վատացավ վիճակը 92 թվականին, դե իմ աղջիկները էին պիտի հետ վերադառնայինք, մենք ունենք ժողովրդական մի դերասանուհի Մարգո Բալասանյանը ասեց, Ջուլիա ջան, ախր ասեց, գնում ես, կարողա լավ լինի, չէ որ այստեղ դու թագուի ես, դու Երևանում գնաս, այնքան շատ կան, կկորես, բան Հա, բայց իմ աղջիկները ես չեմ կարող իշնել, դկոներում չեմ կարող իմ իրեք աղջիկներին պահեմ, հետո բոլոր դեպքերում տղա չունեմ, ես չեմ փախչում, ուղղակի ես գնում եմ տուն, այսպես։ Մենք հետ վերադարձանք, դե ավելի շատ Վահեր Շավերդյանը, մեր, չգիտեմ, ճանաչում եք, թե չէ, մեր շատ հայտնի ռեժիսորը, թատրոնի ինքը հրավիրեց Կիրովական, ասեց անպայմանաբար եկեք Կիրովական, այդ երեխեքին նկողներում չպահես։ Այդպես ամուսինս չէր գալիս, բայց ես դիպեցի, որտեղ ես մենակ չէի կարող երեք երեխաների հետ բան, ու այդպես եկանք Կիրովական, Վանաձոր։ Մի տարի մնալուց հետո մենք հետո
գնացինք Լեհաստան։ Վերջերս պատմում էի Քադրութի գյուղերից մեկում Մենակ Քադրութի գյուղերից մեկում չէ, շատ ներկայացման ժամանակ մի զվարճալի դեպքի մասին։ Իդեպ այն միանշանակ չընդունվեց, շատերը իհարկե լիաթոք ծիծաղեցին, ոմանք էլ հիշելով իրենց չափազանց զգայուն հանդիսատեսին տարակուսեցին։ Ինչի տարակուսեցի, շատ բնական մարդիկ էին։ Շատ անկեղծ ու բնական մարդիկ էին, որտեղ մենք այնպեսի ներկայացում էինք տարել, որտեղ մայրաքաղաքում էր դժվար նայվում, ուրեմն ասե Հադրութի վերի զոնայում ինչ-որ մի գյուղ։ Իսկ այդպիսի պատմություններ շատ կան։ Շատ կան։ Կկիսվեք մի քանիսով։ Դե շատ է, շատ են եղել, չգիտեմ որ մեկը պատմեմ, բայց հիշում եմ, որ ավտոբուսով որ գնում էինք, Միշան Միքայելը ասեց Մարգոն ասեց, տիկին Մարգոն ասեց, այդ տղա նորն եմ բերալ ինձ հետ, ասեց, մի հատ քամի սոկը խմիմ, ասում է, ատե ավտոբուսում ինչա սոկը ունց խմելու, ասեց, խմիմ սուսրա, դու ճզմի, դուրը ճզմեց, իհարկե սաղ այլանդակվեցին, իրանք երկուսով այդ դուրը խմեց, ասեց, ինչ հետի մին գուզեցիր, մի քիչ լեզուս արդեն բան չի էլի, ասեց, քինամնք չգիտեմ Մարտակերտի, չգիտեմ որ գյուղ է, շատ էլի հեռու գյուղ էր, ասեց դիմանալա պետք էլի, ասեց, որտեղ այնտեղ ժողովուրդը դուք էլ բան եք տալի, ինչ պիեսներ եք տանում, խոխմա պիեսներ տարեք վիրծիծաղի, լուրջ գործեր էին տանում, չգիտես ինչի, ասի ինչի մենք պետք է նռան սոկ խմենք, այնտեղ վախենալու բաներ կա, ասեց չէ, որ դիմանանք, որտեղ գնալու են կովը պետք է կթեն, ոչխարը բերեն տուն, չգիտեմ ինչ անեն, բան, հետո իրանք լվացվեն, որ այդ հոտը չգա, որ գան թատրոն։ Դե այդ ամեն ինչին դիմանալ կա։ Գնում էինք այդ գյուղերը, ես իհարկե այնտեղ պատմեցի մի փոքր, բայց դա բոլոր համարյա գյուղերում էր, երբ որ փուճուր գյուղերում էր, այլ ոչ թե մեծ գյուղերում հələ մի քիչ ուրիշ էր վիճակը։ Բանը, այնտեղ ռադիո բան չէր աշխատում, միշտ մեկին գտնում էին բարձր ձայնով, որ կանգնում էր կտորին կլուբի հետ, կլուբ ենք ասում, ակումբա էլի, տենց ակումբի գլխին կանգնում էր ու տենց կանչում է, ժողովուրդ, շուտրեք, շորի փոխեք, եկիք թատրոն, եկիք ակումբը, լավ տվողները եկալ են, առաջան մի ման այդ կամական 50 կապեք, ես որ չլսեցի, ուշքից գնացել եմ, ծիծաղում էի, ասում, էսի ձևի են խոսում, ասում, գոնե ասեք, եկել են դերասանները, համեցեք էլի ակումբ, ինչ անշարքում, առաջան մի ման այդ կամական 50 կապեք, այսինքն առաջի շարքերը, մի ռուբլի, հետևի շարքերը 50 կոպեկ, ու շատ էի ծիծաղում այդ բաների վրա, շատ կուրիոզներ են եղել մեր դերասանուհիներից մեկը ասում էր ու ես գնացել էի հələ մի քանի ամիսներ ասում էր աղջի ես աղջիկը քանի գնում թոփալանում է ասեմ բայց ես թոփալ չեմ եղել չի հասկանում ասում եմ առողջանում է ասեմ բայց ես հիվանդ չեմ եղել ինչ եք ուզում ինձնից աղջիկ ջան ասում եմ գրական հունցն ասում այսինքն ուզում եմ ասեմ դեր Արբանը չաղանում ես, էլի լավանում ես, թպրոշանում ես, ասին բատե։ Տենց ասա։ Չէ, շատ լավ բաներ ա եղել, հիմա կոնկրետա ես իմանայի, որ այդ հարցեր տալու եք, մոտավորապես կհիշեի, հիմա գիտեք հաղորդման ժամանակ, որ տենց հարցեր են տալիս, ես մի քիչ կոմպլեքսավորվում եմ, որտեղ անմիջապես չեմ հիշում, բայց հետո հանգիստ ժամանակ, որ հիշում եմ, շատ ծիծաղելի դեպքեր շատ են եղել։ Մեր բարբառով էլ եք, չէ՞, խոսում, հասկանում։ Իհարկե, հիմա դե անցել քանի տարի եք ապրել։ 30 քանի, 35 տարի, 40 տարի։ Հիմա մեկ-մեկ հանդիպում են ինձ Արցախից մարդիկ, դե հիմա ժամանակներն այնպեսին ա եղել, որ բոլորը հիմա այստեղ են, հանդիպում են ու ասում են, վայ, Ժուլիա, մա տաղնից հիշում չես, չէ։ Ասում եմ, կներեք, չէ, անհարմար եմ զգում, որ չէ, բայց ասում եմ Ուй, բայց քեզ մոտացալ եմ, քեզանա պեն եմ ուզալ, ստորագրություն, ասում դա ամեն քայլափոխին ա լինում, ես չեմ կարող այդ պահին հիշեմ, կներեք ինձ, բան, Երանի կի այդ տարիները հիշում եմ, այստեղ մի ներկայացման պրեմիերային, Արծվաբույն ներկայացման պրեմիերային, եկել էր Ռիտա Սարգսյանը, մեծ ծաղկեփունջ էր բերել ու հետո որ հանդիպեց կուլիսների հետևում ասեց Վայ, գիտումս նախ ասմա դու որ խոսում ես այնքան լավ ներկայացում ես Ղարաբաղի բարբառով տատիկ էի խաղում, էլի ինչ որ սահմանի բերանին։ Ասում ես գլուխը թաղեմ, ասա իշի գլուխ։ Ես մոտ ասում են իշի գլուխ, լավ, ասեցի ու տենց մնաց։ Բանա հետաքրիր էր ասում, ես գիտես ինչ բալեշիկ եմ եղել Սերժին հետ։ Բալեշիկը եմ լալ, եկալ եմ թատրոն,
միշտ ասում էի Ժուլիան խաղում է, եթե Ժուլիան խաղում է, ուրեմն կյանում բան, բայց ասենքան շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Մի խոսքով, այստեղ շատ արցախցիներ հանդիպում են ինձ ու հիշում են ինձ։ Իսկ դերասանների հետ, ձեր ժամանակների դերասաններից ովքեր։ Դերասանների հետ չեմ հանդիպում, որտեվ հիմա ես մենակ մեկին եմ տեսել Սվետա Թոմասյանին, որը բանում է Վանաձորի թատրոնում գնացել են հյուրախաղերի այնտեղ ու հանկարծ տեսնեմ Սվետան շատ ուրախացա, հուզվեցինք, փաթաթվեցինք, խոսեցինք։ Տիկին Ջուլիետա 1992 թվականին վերադարձաք Հայաստան։ Հնարավոր է թատրոնի բացակայությունն էր պատճառը։ Դե հա, իհարկե թատրոնի բացակայությունը ինչքան էլ որ ես սիրում էի Արցախը, իմ հանդիսատեսին, իմ թատրոնին, եթե թատրոնը այլևս չէր գործում շատ դժվար էր։ Կարծում եմ դուք հասկանում եք, որ հանդիսատեսը չէր կարող այդ օրերին այդպես գալ նստել հանգիստ սրտով ներկայացումներ նայել։ Թատրոնը կամաց նայեց գնաց եւ արդեն աշխատանքները կարծես թե չէր ընթանում։ Ես ունեի 3 աղջիկ, փոքրիկ էին, մնում էին այնտեղ այդ նկողներում ապրեի ինչի համար։ Երեխաներս փոքր էին, հետո բոլոր դեպքերում ես ունեմ իմ հայրենիքը Գյումրին, ծնողներս անընդհատ, եղբայրներս, քույրերս անընդհատ ներվայնանում էին, որ վերկաց արի հերիքա այդ երեխեքի հետ, դու ինչքան կարող ես մնալ։ Հա, ինչքան էլ որ սիրում էի, բայց արդեն այն վիճակը չէր, այո, եւ թատրոններ հիմնականում պատճառը, որ ես չկարողացա ուզում էի դեռ աշխատեի, իմ վառվռուն տարիներն էին։ Այդպես վերադարձանք։ Ամուսինս չէր գալիս, ես դիպեցի, ասի ես այսպես չեմ կարող, ես 3 երեխաների հետ մենակ չեմ մնա այնտեղ։ Մի խոսքով եկանք թեպետ իմ ամուսինը հետո Արցախյան 44 օրյա պատերազմի ժամանակ 25 օր Այո, շուտով մենք պատերազմի մեջ էր։ Սամվել Բաղինյանի հետ էլ հարցազրույց կունենանք եւ այդ ամենի մասին մենք մանրամասն կխոսենք։ Եկել էր ու ահավոր ծանր էր տանում, թե ինչի չխփեցին, այլ այդ ջահել երեխեքին էին խփում։ Ու շատ ծանր տարավ, հիվանդանոց ընկավ, շատ ծանր տարավ ինքը այդ պատմությունը մինչև այսօր։ Իսկ դրանից հետո Արցախը անցյալում թողեցիք, թե շարունակում եք հաճախ այցելել տեսնելու վերականգնվող ու ծաղկող Արցախը։ Պատկերացրեք, որ ես գնացել էի Վանաձոր, այսինքն ես չէ, մենք գնացել էինք Վանաձոր, Վանաձորից հետո գնացինք Լեհաստան, 2 տարուց հետո հետ վերադարձա ես մենակ, որ կամ Ստեփանակերտ, իմ տան բանալիները տվել էի դիմացի Սարևանուն, Աննա Ալեքսևնային։ Տուն ունեիք Արցախում։ Հա, սեփականացրած իմ բնակարանը, առաջ Լենինը 19-10 հասցեներ, հետո Վազգեն Սարգսյան 19-10 հասցեներ, շատ էի կարոտում, երազումս էի տեսնում, ահավոր ծանր էի տանում։ Ստեփանակերտում հենց այդ բնակարանում ծնվեցին իմ 2 աղջիկները, ու այդ բնակարանը ինձ համար ամբողջ մի կյանք էր, սիրում էի իմ տունը, դա տվել էր մեզ Գևորգովը, որը շատ հարգում էր ու սիրում էր թատրոնը ու շատ համակրում էր մեզ, որպես լավ դերասաններ եւ այդ բնակարանը իր կողմից էինք ստացել։ Հենց առաջի օրվանից սիրել եմ այդ բնակարանս մինչև դուրս գալը եւ բանալին տվել էի դիմացի Սարևանուն, Աննա Ալեքսևնային ու ասել էի, որ եթե վերադառնալու Աննա Ալեքսևնա, ես չեմ կարող ապրել առանց այդտեղ Ղարաբաղի, Արցախը դա մեր սիրտն էր, չէր կարելի այսպես ավարտել։ Չէր կարելի։ Ձեզ հաճախ են Տիկին Ջուլիետա տեսնում ուրախ տրամադրությամբ։ Իսկ իրականում սիրտն այդքան լուսավոր է։ Չէ, շատ տխուր բան է պատմեցի, դե տխուր է, բայց իհարկե Արցախի հետ կապված բոլոր պատմությունները հիմա տխուր է։ Տխուր է, մենք կծիծաղենք այս ժամանակ, երբ որ հետ վերադարձնենք։ Այդպես չի։ Պատերազմից հետո լիաթոք չեք կարողանում ծիծաղել։ Չէ, պատերազմից հետո չեմ կարողանում։ Ես ինչքան էլ ուզենամ շատ ուրախանամ, բեկա ինչ որ մի հատ տխրություն կա մեջս, որ ոչ թե մենակ որ ես Ղարաբաղում չեմ, չէ, ուղղակի որ Ղարաբաղը մերը չի հիմա։ Այդ դա է ինձ տխրեցնում։ Զինվորներն են ինձ տխրեցնում, այն հեքիաթ
սերունդն է ինձ տխրեցնում, ինձ լացացնում է, ես եթե հանկարծ ինչ-որ միտեղ էլ կատակ եմ անում կամ հումորով ներկայացում եմ խաղում կամ երջանիկ եմ զգում, ինձ անմիջապես ինձ զսպում եմ հիշելով այդ երեխեքին։ Բոլորիս մեջ կա այդ տխրությունը։ Պատերազմից հետո հասկացա, որ ամեն ինչ սուտ է։ Դուք եք ասել, ձեր խոսքերն են։ Այո, ամեն ինչ սուտ է։ Իսկ ինչպես է հնարավոր շարունակել, ապրել։ Ես աշխատում եմ շատ բան չլսել, շատ բան չիմանալ իմիջայլոց ինձ ասում են, այս բանը գիտես, այս բանը իմացար, այս բանը լսել ես։ Ես բացարձակապես աշխատում եմ հեռու մնամ բոլոր տեսակի լուրերից, տանել չեմ կարողանում այլևս, ոչ մեկին չեմ հավատում, չեմ էլ ուզում հավատալ։ Ինձ համար միևնույնն է, թե ով ինչ է խոսում, մեխանիկորեն աշխատում ապրում ենք։ Ես արդեն ասում եմ, ամեն Աստծո նվեր տված օրից պետք է շնորհակալ լինենք ու երևի ապրենք ամեն օրով, ինչպես ռուսները ասում, իսկ մենք այդպես չէինք, մենք այդ մարդիկ չէինք, որ օրով ապրենք, մենք պետք է ապրենք մեր ապագայով, մեր հիշողություններով, մեր անելիքներով, հետագա անելիքներով։ Հիմա ես այդ մասին չեմ մտածում, ես մտածում եմ այսօր էլ փառք Աստծո, որ ապրում ենք ու գործում ենք։ Տեր Աստված, գիշերը բարի տուր, լույսը բացվի խաղաղ։ Կյանքն արձակուրդ է, հավանաբար դրա համար եք ասել, կարծե դրա համար, որ պետք է արձակուրդ է, մենք եկել ենք ապրել յուրաքանչյուրը։ Կյանքից նատ արձակուրդ։ Այս արձակուրդը գոնե հնարավորինս կարելի է, չէ, լավ անցկացնել։ Լավ անցկացնել, լիաթոք անցկացնել, ուրախ սրտով անցկացնել, բայց չէ, ոնց կարելի է։ Բակը թողնեմ, որ մենք հանգիստ ապրենք։ Իսկ կյանքն այդքան սիրող մարդը վախեր ունի։ Ես առաջ էի վախենում։ Հիմա կարծես թե թողել է ինձ մոտ այդ վախը, մտածելով, որ ես իմ պապայիս միշտ ասում եմ, պապ ջան, դու ինչ որ տաս, ես ընդունում եմ, քո կամքն եմ ուզում լսեմ։ Ես իմ Աստծո կամքով եմ ապրում։ Էլ չեմ վախենում։ Եթե ես գիտեմ, որ Աստծո թևերով շրջապատված եմ ես սիրում եմ իրեն, ես իրեն հետ խոսում եմ տանը գիշերը քնելուց առաջ կենթանի մարդու նման հետ խոսում եմ, ես միշտ ասել եմ, շատ հաճախ եմ ասել, որ ես իր այդ եւ վիճում եմ, եւ խռովում եմ, եւ բարիշում եմ, եւ սիրահարվում եմ, եւ սիրում եմ, ու ասել եմ, որ պապ ջան, դու գիտես, որ իմը դու ես, իմ ընտանիքը, իմ հայ ազգին ամուր պայի, դիքուն քիների, ես ուրիշ բան չեմ ուզում, եթե ինչ կանես ինչքանով կապրեցնես, դա թող քո լինի քո կամքը։ Հիասթափության պահերը ինչպես եք հաղթահարում։ Հիասթափությունը ես արհամարում եմ, ճիշտ ասած, արհամարում եմ բոլոր տեսակի հիասթափությունները։ Եթե ինչ-որ բանից հիասթափվեցի, ես էլ այդ կողմը չեմ նայում։ Ես ունեմ այդ խիստ հնարավորության գիծը, ունեմ այդ գիծը, թե մարդուց, թե շրջապատից, թե աշխատավայրից, թե ինչ-որ, չգիտեմ ինչից էլ որ ես հանկարծ շատ սիրում եմ, բայց որ հանկարծ հիասթափվեցի, ես էլ այդ կողմը շուրջ չեմ գալիս։ Իսկ կա ինչ-որ բան, որի համար չեք ներում ձեզ մինչև հիմա։ Ոնց որ չէ, գիտեք։ Հիմա ինչքան էլ որ մտածեմ, տենց բան չի եղել, որ ես ինձ չներեմ։ Լավ բան չի, պետք է ներես, բայց ինչը չպետք է ներեմ, չգիտեմ։ Չէ։ Հավատում եք, որ արցախցիները ժամանակավոր են այստեղ։ Արցախցիները ո՞րն է, արցախցիները երի մեր հայերն են։ Ինչը չլինեն այստեղ։ Նկատի ունեն վերադարձին հավատում եք։ Այստեղ էլ պետք է լինեն, այնտեղ էլ պետք է լինեն։ Ես կհավատամ վերադարձին այն ժամանակ, երբ որ իմանամ ունենք հզոր բանակ, ունենք ընտիր զենք ու զրահ եւ կռիվը լինի զենքով եւ բանակով։ Այդ ժամանակ կհավատամ, որ Արցախը հետ կվերադարձնեն, ոչ թե ինչ-որ վախկոտ շամպես օդից պատահական դավաճանության միջոցով կրակներ արձակեն մարդկանց կոտորեն։ Դա կռիվ չեմ համարում, ես չեմ համարում պարտված հայրենիք, որտեղ դա խաբեությամբ ա եղել այդ պատերազմը, դավաճանության շնորհիվ ա եղել, չէ՞, այդպես չի, դա արդեն այնքան ակնհայտ ա, որ ես նորություն չեմ հայտնում։ Հետ կվերադառնամ միայն այդ դեպքում, եթե ունենաս, որը չունես, ու չգիտեմ կլինի թե չէ, փառք Աստծո, թող ունենանք, թող լինի ու շատ կուզենամ, ինչի մասին է խոսքը, որ Արցախը հետ վերադառնամ ու ամենքը գնան իրանց տները, նույն հայերն ենք մենք, ինչ կապ ունի Արցախն թե Հայաստանը, բայց ամենքը ունի իր ընտանիքը այնտեղ, իր բնակավայրը, իր կարոտած հողը, իր կարոտած բնակավայրը։ Ես մենակ իմ հույսս Աստծուն եմ դնում, ես ոչ մեկին չեմ հավատում։
Իսկ եթե ես Աստծուն հավատում եմ, ուրեմն Աստված մեզ սիրում է անպայման մի բան կանի։ Դու Աստվածը ասում է, դե մի բան դու արա, որ ես քեզ օգնեմ։ Այ մարդ բանակ ստեղծեք, զենք ու զրահ բան արեք։ Ու գրբանները լսնելով չի մեռնելու եք սաղդ։ Հետո վերջը ինչքան մարդ հիմա գնաց, չգիտեմ, ուր սա հարստությունը մնաց։ Ես ցանկանում եմ, որ արցախցիները ունենան նույն ստատուս, ինչ որ մեր բոլոր հայերը ունեն եւ ունենան իրենց հիմնական սիրելի երկիրը, իրենց Արցախը, իրենց տունը, իրենց տեղը շատ կուզենամ, շատ եմ ցանկանում, որտեվ իրենք ինչքան էլ հայ ենք, այո, տարբեր տեղեր, լենինական, կիրովական, չգիտեմ ինչ Արցախից կոմենկում, բայց բոլորս հայ ենք, բայց ամեն մեկը ունի իր արմատները, իր հաստատած արմատները, իր ճյուղերը, իր պտուղները, ամեն մարդ թող ունենա իր արմատների, իր տների, իր ընտանիքի բանը, կացարանը։ Շատ եմ ուզում, առողջ եղեք, լավ եղեք, ինչ անեմ, ինչ ասեմ, հզորանակ, անգիր արած ինչ-որ բարեր եմ ասում, որը դա այդպես չի։ Պետք է լինի դա, բնականորեն պետք է լինի։ Ունենանք ուժեղ հայրենիք, ուժեղ զորք, ուժեղ կազմակերպիչներ, տղամարդ,